Հարգելուն գնդիրներ, այս տեսանյութով կանադառնանք Helicobacter pylori-ին, որն ինչպես հայտնի է, կարևոր ախտածնության գործոն է խոցերի և գաստրիտների առաջացման էթիոպաթոգենեզում։ Տեսնենք, թե ինչպիսի մեխանիզմներ են ընկած Helicobacter-ի խոցածին ազդեցության հիմքում։ Helicobacter pylori-ին օժտված է ֆլագելաներով, որոնք ապահովում են բակտերիայի շարժողունակությունը։ Այն ունի նաև ԴՆԹ, որն ազատ է, գտնվում է ցիտոպլազմայում։ Արտաքին թաղանթի վրա տեղակայված լիպոպոլիսախարիդները համարվում են թունայնության գործոն և պատասխանատու են բջիջներին աճակցվելու համար։ Թունայնության մյուս գործոն է համարվում ուրեազ ферմենտը։ Ուրեազը շատ կարևոր է Helicobacter pylori-ի գոյատևման համար, ինչու, քանի որ այն վերափոխում է միզանյութը և ջուրը, առաջացնելով ամոնիում և ածխաթթու գազ։ Ամոնիումն, ինչպես գիտենք, հիմնային է և չեզոքացնելով ստամոքսաթթուն ստեղծում է բարենպաստ միկրոմիջավայր բակտերիայի կենսագործունեության համար։ Helicobacter pylori-ն կարող է ձերբազատել նաև տոքսիններ, որոնք կոչվում են VAC-A և CAG-A։ VAC-A-ն առաջացնում է միտոքոնդրիալ թաղանթների թափանցելիության մեծացում, բջջի վնասում և ապոպտոզ, իսկ CAG-A-ն ճեղքում է էպիթելային բջիջների միջբջջային կապերը, խախտելով թաղանթի ամբողջականությունը, ինչպես նաև ընկճում է ապոպտոզը։ Այսպիսով Helicobacter pylori-ն պեպտիկ խոցերի հիմնական պատճառներից է։ Շատ արագ անդառնանք ստամոքսի անատոմիային, պատկերենք ստամոքսը և 12-մատնյա աղին, բարակաղու սկզբնական հատվածը։ 12-մատնյա աղու և ստամոքսի միացման հատվածում է գտնվում pyloric սեղմանը, որը պատնեշ է հանդիսանում ստամոքսի և աղիների միջև։ Ստամոքսը բաղկացած է մի քանի հատվածներից, որոնցից առանձնացնում ենք ֆունդուս, հատակ, կարդիա, որը ստամոքսի սկզբնական հատվածն է, և մարմին, որը ստամոքսի առավել մեծ հատվածն է կազմում։ Անտրալ հատվածը հանդիսանում է Helicobacter pylori-ի համար, որ հիմնական բնակավայրն է։ Եթե նկարելու լինենք անտրալ հատվածը խոշորացված տարբերակով, ապա առաջին շերտը, որն առնչվում է լուսանցքի հետ, լորձի էպիթելային հյուսվածքն է։ Այն կազմված է միմյանց կիպ հպված բջիջներից, ստեղծելով պաշտպանիչ ամուր թաղանթ։ Թաղանթի վրա լորձային շերտն է, որը արտադրվում է լորձային բջիջների կողմից։ Այդ լորձային բջիջները արտադրում են նաև բիկարբոնատներ, որոնք չեզոքացնում են աղաթթուն, դրանով իսկ իրենց մակերեսին ապահովելով չեզոք միջավայր։ Որպես հիշեցում նշենք, որ ոչ ստերոտային հակաբորբոքային դեղերի, օրինակ ասպիրինի կիրառությունը, ընկճում է լորձի և բիկարբոնատների սեկրեցիան, արդյունքում կարող են առաջանալ խոցեր։ Աղաթթուն տեղակայված է լորձային շերտից վերև, աղաթթուն արտադրվում է պարիետալ բջիջների կողմից, պարիետալ բջիջները չեն ենթարկում աղաթթվի վնասակար ազդեցությանը, դրանք ևս պաշտպանված են, քանի որ աղաթթուն ցածր խտություն ունենալու շնորհիվ անմիջապես բարձրանում է տեղակայվելով լորձից վերև։ Եվ Helicobacter pylori-ին թափանցելով օրգանիզմ առաջին հերթին շփվում է իհարկե աղաթթվի հետ։ Բակտերիան կարող է հայտնվել այստեղ կամ վարակի հետևանքով, կամ որպես նորմալ միկրոֆլորա, քանի որ մարդկանց մոտ 60-ից 80%-ը հանդիսանում է բակտերիայի կրողներ։ Ստորին շերտերից անցնելով դեպի վերև, pH-ի արժեքը գնալով նվազում է և աղաթթվի հատվածը կլինի առավել թթվային շերտը։ Ուստի կարող է հարց առաջանալ, թե ինչպես է Helicobacter pylori-ն գոյատևում այդպիսի միջավայրում։ Գաղտնիքը նրանումն է, որ մեր ստամոքսում առկա է միզանյութ, որը կարող է փոխակերպել բակտերիայի կողմից ածխաթթու գազի և ամոնիումի։ Helicobacter-ը կարողանում է իրականացնել այդ փոխակերպումը, քանի որ այն, ինչպես նշել ենք, օժտված է ուրեազ ферմենտով, որի շնորհիվ առաջանում է ամոնիում։ Ամոնիումն օժտված է հիմնային հատկությամբ և կարողանում է չեզոքացնել
Աղաթը տուն ուստի հելիկոբակտեր պիլորին օգտագործելով միևնույն ժամանակ իր ֆլագելաները կարողանում է ճեղքել թթվային շերտը հասնելով լորձին եւ ապա նաեւ էպիթելային հյուսվածքին։ Փաստորեն ստացվում է այնպես, որ ի տարբերություն մյուս բակտերիաների հելիկոբակտեր պիլորին գոյատևեց թթվային միջավայրում իր շարժունակության եւ ուրեազային ակտիվության շնորհիվ աճակցվելով էպիթելային բջիջներին աթեզինների միջոցով ձերբազատում է KEG-A եւ VAG-A տոքսիններ։ Այդ տոքսիններից KEG-A-ը քայքայում է էպիթելային բջիջների միջբջային ամուր կապերը, միևնույն ժամանակ խթանում է ցիտոկինների ձերբազատումը բջիջներից։ Իսկ մենք գիտենք, որ ցիտոկինները հանդիսանում են բորբոքային մեդիատորներ, եւ այդ ցիտոկիններից ինտերլեյկին 8-ը, որն օժտված է քեմոտաքսիսի հատկությամբ, հավաքագրում է նեյտրոֆիլներին խոցին կամ էրոզիաներին հարակից հատվածներում։ Նեյտրոֆիլներն օժտված են բորբոքային բարձր ակտիվականությամբ, ակտիվությամբ եւ սկսում են վնասել ստամոքսի լորձաթաղանթը, քայքայում են հարակից հյուսվածները։ Այսպիսով KEG-A-ը միջնորդավորած ինտերլեյկին 8-ով խթանում է բորբոքային ռեակցիան։ Իսկ ինչ վերաբերում է VAG-ային, ապա այն առաջացնում է էպիթելային բջիջների ապոպտոզ ու թաղանթի վնասում։ Այսպիսով ՎԱԿ-ը եւ KEG-ը համակցված ազդեցության շնորհիվ լորձային պաշտպանիչ շերտը խաթարվում է, արդյունքում աղաթթուն եւ պեպսինը անմիջական շփման մեջ են մտնում հյուսվածների հետ, սկսում է բջիջների վնասումը, այսպիսով առաջանում են էրոզիաներ կամ խոցեր։ Կարևոր է հիշել, որ Helicobacter pylori-ին վարակելով ստամոքսը եւ 12 մատնի աղին առաջացնում է բորբոքում, որի արդյունքում տվյալ հատվածում պարետալ բջի կողմից աղաթթի սեկրեցիան մեծանում է, դա պայմանավորված է նրանով, որ բորբոքման ժամանակ ձերբազատվում է հիստամին, որը խթանում է պարետալ բջիջների աշխատանքը։ Այդ գերարտադրված աղաթթուն այնուհետև սննդի հետ թափանցում է 12 մատնյա աղիկ, առաջացնելով 12 մատնյա խոցեր։ Իսկ մենք գիտենք, որ 12 մատնյա աղում միջավայր հիմնային է եւ այդ գերարտադրված աղաթթուն անցնելով հիմնայնության շեմը սկսում է վնասել 12 մատնյա աղին։ Helicobacter pylori-ի ախտորոշման համար գոյություն ունեն թեստեր։ Այդ թեստերից առաջինը կոչվում է ուրեազային թեստ։ Իրենից ներկայացնում է միզանյութի շնչառական թեստ, այսպես կոչված թեստի հիմքում ընկած առանցքային մեխանիզմը ախտորոշվողի կողմից միզանյութի քայքայման ինտենսիվության որոշումն է։ Ինչը տեղի ունենում, հետազոտվողն ընդունում է միզանյութի որոշակի քանակություն ենտերալ ճանապարով, այդ միզանյութը անցնելով ստամոքս ենթարկվում է Helicobacter pylori-ի գաղութի կողմից քայքայման եւ արդյունքում առաջանում է CO2 կամ ածխաթու գազ եւ ամոնիում, եւ առաջացած ածխաթու գազն անցնելով արյան շրջանառություն հասնում է թոքերին, գազը փոխանակվում է այնտեղ, գազափոխանակվելու արդյունքում անցնում է արտաշնչող օդի մեջ։ Մեզ հարկավոր է որոշել ածխաթու գազի քանակությունը արտաշնչող օդում եւ մեծ քանակությունը կվկայի Helicobacter pylori-ի առկայության մասին։ Եվ երկրորդ թեստը ախտորոշման համար, դա կղանքում բակտերիայի առկայության որոշումն է մանրիաբանական հետազոտության միջոցով։ Եվ վերջում պետք է նշենք, որ Helicobacter pylori-ի խոցերի բուժումն իրականացվում է պրոտոնային պոմպի եւ հակամանրիային միջոցների համակցված կիրառության շնորհիվ։ Շնորհակալություն, այսքանը, հուսով եմ այս տեսանյութը պատկերացում տվեց ձեզ Helicobacter pylori-ի եւ նրա ազդեցության մեխանիզմների վերաբերյալ։ Խոցերի մեկ այլ կարևոր պատճառ է հանդիսանում ոչ ստերոդային հակաբորբոքային դեղերի կիրառությունը։ Աղստամոքսային համակարգի վրա ՈՍՀԴ-ների ազդեցությունը կարող է տատանվել սուր էրոզիաներից մինչև խոցեր, ինչպես ստամոքսում, այնպես էլ 12 մատնյա աղիքում։
Ոչ ստերոիդային հակաբորբոքային դեղերը կիրառողների մոտ մեծացնում են խոցերի առաջացման հավանականությունը մոտ 3 անգամ։ 1%-ից 3% դեպքերում արձանագրվում են կողմնակի ծանր ազդեցություններ։ Եվ քանի որ ոչ ստերոիդային հակաբորբոքային դեղերը առավել հաճախ կիրառվող դեղերի շարքում են դասվում, հետևաբար դրանցից առաջացած խոցերը ևս հաճախակի հանդիպող կլինեն։ ՎՍՀԴ-ների հարուցված խոցերի համար ռիսկայնության գործոններ են հանդիսանում մեծ տարիքը, դեղանյութերի բարձր դեղաչափերը, երկարատև կիրառությունը, հակամակարդիչների և կորտիկոստերոիդների համակցված կիրառությունը։ Մասնավորապես մեծ վտանգի են ենթարկվում ռևմատոիդ արթրիտով հիվանդները, ովքեր երկար ժամանակ ստիպված են կիրառել ոչ ստերոիդներ։ ՎՍՀԴ-ների նման ազդեցության հիմքում ընկած են մի քանի մեխանիզմներ, որոնցից առանձնացնենք երկու առավել կարևորը։ Առաջին՝ տեղային ազդեցությունն է, դեղանյութերը լինելով թթվային միացություններ կարող են անմիջականորեն վնասել լորձաթաղանթը։ Եվ երկրորդ, որ առավել կարևոր է, համակարգային ազդեցություն, այն է պրոստագլանդինների սինթեզի ընկճումը, որի արդյունքում նվազում է լորձի և բիկարբոնատների արտադրությունը, ապա արգելակվում է աղաթթվի սեկրեցիան, պաշտպանիչ գործոնները նվազում են։ Ըստ գրականության տվյալների առավել մեծ է ցոգ 1 ցիկլոօքսիգենազա 1 ֆերմենտի պաշարիչների խոցածին ազդեցությունը։ Չնայած ալկոհոլը ցուցաբերում է ստամոքսի լորձաթաղանթը վնասող ազդեցություն, այնուամենայնիվ վնասումը կապված է հիմնականում մաքուր էթանոլի ներմուծման հետ։ Մարդկանց մեծամասնությունը չի խմում ալկոհոլը մաքուր վիճակում, իհարկե, հիմնականում այն օգտագործվում է 10-20% խտությամբ։ Էթանոլը 5%-ից ցածր խտության պարագայում կարող է չնչին խթան հանդիսանալ աղաթթվի ձերբազատման համար, իսկ ահա մեծ խտությունները հակառակը ընկճում են աղաթթվի սեկրեցիան։ Սակայն պետք է հաշվի առնել, որ ալկոհոլային խմիչքների մյուս բաղադրիչների ազդեցությունը կարող է գերազանցել էթիլ սպիրտի ցուցաբերած ազդեցությանը։ Ապացուցված է, որ ալկոհոլային խմիչքներից գինին և գարեջուրը խթանում են աղաթթվի սեկրեցիան, իսկ ակոնյակը, վիսկին, օղին չեն խթանում աղաթթվի սեկրեցիան և ընկճում են այն։ Փորձերը ցույց են տալիս, որ և կոֆեին պարունակող և դեկոֆեինիզացված սուրճը կարող է խթանել աղաթթվի սեկրեցիան 1.5-ից 2.5 անգամ, որը պայմանավորված է ոչ միայն գաստրինի սեկրեցիայով, այլ նաև այլ մեխանիզմներով։ Ուստի խոցային հիվանդներին սուրճի և թեյի օգտագործումը հակացուցված է կամ անհրաժեշտ է խիստ սահմանափակել։ Գրականության ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ ծխողների մոտ 2 անգամ մեծ է խոցերի ձևավորման հավանականությունը, քան չծխողների մոտ։ Հստակ է նաև այն, որ ծխողների մոտ մեծ է Helicobacter pylori-ով վարակվածության աստիճանը։ Ծխախոտի օգտագործումը նվազեցնում է խոցի վերականգնման գործընթացը, ընկճելով պաշտպանիչ գործոնները, լորձի արտադրությունը և ադեկվատ արյունամատակարարումը։ Էմոցիոնալ ստրեսի ազդեցությունը խոցերի առաջացման վրա միանշանակ չէ։ Սուր ստրեսը արագացնում է պուլսը, արյան ճնշումը, առաջացնում է տագնապ, բայց աղաթթվի սեկրեցիան մեծանում է ըստ էության միայն այն հիվանդների մոտ, ովքեր արդեն իսկ ունեին 12-մատնյա աղու խոցեր։ Այսպիսով կարող ենք եզրակացնել, որ աղաթթվի սեկրեցիայի փոփոխությունները հուզական ստրեսից կրում են խիստ սուբյեկտիվ բնույթ և կախված է տվյալ անհատից։ Պատկերն այլ է ֆիզիոլոգիական ստրեսի հետևանքով հարուցված խոցերի դեպքում. ծանր տրավմաները, երկարատև վիրահատությունները, սեպսիսը, շոկը նվազեցնում են պաշտպանիչ գործոնների, մասնավորապես անհրաժեշտ արյունամատակարարման գործընթացը և պրոստագլանդինների սինթեզը։ Արդյունքում առաջանում են խոցեր, որոնց մորֆոլոգիան տարբերվում է դասականից, դրանց տրամագիծը փոքր է,
մինչև 1 սանտիմետր, գույնը մուգ շագանակագույն է եւ տարածված են լորձաթաղանթի ողջ մակերեսով։ Այսպիսի խոցեր կարող են զարգանալ նաև ներգանգային արունահոսությունների կամ ներգանգային ճնշման բարձրացման հետևանքով որպես պարասիմպատիկ ակտիվացման հետևանք։ Անդրադառնանք խոցերի մորֆոլոգիային։ Նկարում պատկերված է խոցի դասական օրինակ։ Տեղակայումը 12 մատնյա աղիքն է, տրամագիծը 2 սանտիմետր։ Ի տարբերություն ռուսկային խոցերի, եզրերը բարձրացած չեն եւ խոցի հատակը մաքուր է։ Նկարում պատկերված է զոնդի միջոցով էնդոսկոպիկ հետազոտության տեխնիկան, որն ի հայտ է բերել խոցի առկայություն ստամոքսում։ Հիմնվելով խոցերի պաթոգենեզի վրա կարող ենք եզրակացնել, որ բուժումը հետապնդում է երկու կարևոր ուղղություն։ Այն է առաջին՝ նվազեցնել ագրեսիվության գործոնները եւ երկրորդ՝ բարձրացնել պաշտպանիչ գործոնների ակտիվությունը։ Խոսելով ավելի առարկայական, խոցերի բուժումը հետապնդում է հետևյալ ուղղվածությունները։ Առաջին՝ աղաթթվի սեկրեցիայի նվազեցում տարատեսակ եղանակներով։ Երկրորդ՝ խոցային մակերեսի վրա պաշտպանիչ թաղանթի ձևավորում։ Երրորդ՝ պաշտպանիչ պրոստագլանդինների սինթեզի խթանում։ Չորրորդ՝ իհարկե պետք է վերացնել նաև արտաքին վնասակար գործոնները, եթե դրանք առկա են։ Եվ հինգերորդ՝ եթե կան հիվանդներ, ովքեր ենթակա են էմոցիոնալ ստրեսի, ապա անհրաժեշտ է այս գործոնը ևս հաշվի առնել։ Հիմնվելով բուժման ուղղվածությունների վրա, հակախոցային դեղերը դասակարգվում են հետևյալ կետ։ Առաջին խումբն ամենաարդյունավետն է, հանդիսանում է ստամոքսի աղաթթվի սեկրեցիան նվազեցնող դեղանյութերը։ Այս խումբն իր հերթին բաժանվում է 3 ենթախմբերի։ Առաջին ենթախումբը հիստամինային H2 ընկալիչների պաշարիչներն են, որոնք ներկայացված են ցիմետիդին, ռանիտիդին, նիզատիդին, ֆամոտիդին եւ ռոքսատիդին անվանումներով։ Երկրորդ ենթախումբը պրոտոնային պոմպի պաշարիչներն են՝ օմեպրազոլ, էսոմեպրազոլ, լանսոպրազոլ, պանտոպրազոլ, ռաբեպրազոլ եւ դեքսռաբեպրազոլ։ Եվ երրորդ ենթախումբը խոլինոպաշարիչներ՝ պիրենզեպին, պրոպանթելին եւ օքսիֆենոնիում։ Երկրորդ խմբի մեջ ընդգրկված են ստամոքսահյութը չեզոքացնող դեղանյութերը, որոնք, ինչպես անունն է հուշում, ոչ թե ընկճում են աղաթթվի սեկրեցիան, այլ քիմիական փոխազդեցության միջոցով ուղղակիորեն չեզոքացնում են այն։ Եվ երրորդ խումբ դեղերը գաստրոպրոտեկտորներն են՝ սուկրալֆատը, կոլոիդալ բիսմութի սուբցիտրատը և միզոպրոստոլը։ Այս խմբի դեղերը խթանում են պաշտպանիչ գործոնները, քիչ ազդելով, ավելի քիչ ազդելով ագրեսիվության գործոնների վրա։ Եվ վերջապես, վերջին խումբ դեղանյութերը հանդիսանում են հակահելիկոբակտեր պիլորի դեղերը, որոնք են հակաբակտերիալ դեղամիջոցները։